Հարց համար 41-ը Արթուր Նահապետյանին հակակոռուպցիոն կոմիտեի նախագահ նշանակելու մասին հարցազեկուցող վարչապետի աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյան։ Համեցեք, պարոն Հարությունյան։ Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, հակակոռուպցիոն կոմիտեի նախագահի պաշտոնը թափուր է 2024 թվականի նոյեմբերի 20-ից կոմիտեի նախկին նախագահ Սասուն Խաչատրյանի հրաժարակային դիմումը կառավարության կողմից հաստատվելուց հետո։ Հակակոռուպցիոն կոմիտեի մասին օրենքի համաձայն կոմիտեի նախագահին մրցույթի արդյունքում նշանակում է կառավարությունը 6 տարի ժամկետով։ Կոմիտեի նախագահի թեկնածուների ընտրության համար օրենքին համապատասխան ձևավորվել էր մրցութային խորհուրդ։ Առաջին մրցույթը կայացել է 25 թվականի հունվարի 20-ին, որի արդյունքում թեկնածուն չի հաղթահարել միավորների սահմանված շեմը։ Օրենքով սահմանված ժամկետներում հայտարարվել է նոր մրցույթ, որին դիմաց 5 թեկնածուներից 3-ը հաղթահարել են միավորների սահմանված շեմը եւ որպես առավելագույն միավոր ստացած թեկնածուներ մրցութային խորհրդի կողմից ներկայացվել են կառավարության քննարկմանը։ Քննարկման արդյունքում նախագծով առաջարկում է հակակոռուպցիոն կոմիտեի նախագահ նշանակել Արթուր Արտուշի Նահապետյանին։ Խնդրում եմ հաստատել։ Շնորհակալ եմ, պարոն Հարությունյան, հարգելի գործընկերներ, ինչպես ասվեց, անցել է մրցույթային հանձնաժողովը բավականին ներկայացուցչական կազմ ունի տարբեր պետական մարմիններից, այդ թվում քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներից եւ 3 թեկնածուներ ներկայացվել են կառավարության քննարկմանը եւ ես բոլոր տեխնացուների հետ երկու փուլով ունեցել եմ հանդիպում եւ ունեցել եմ քննարկումներ եւ քննարկումների արդյունքում որոշում եմ կայացրել Արթուր Նահապետյանի տեխնացությունը ներկայացնել կառավարության հաստատմանը եւ ընդ որում ուզում եմ արձանագրել, որ այս եզրահանգումը ինչ որ առումով համընկել է նաև մրցութային հանձնաժողովի եզրահանգման հետ, որովհետև պարոն Նահապետյանը թե բարեփոխության միավորով, թե ընդհանուր միավորների հանրագումարով առավելագույն թվերն է հավաքել եւ այդ առումով կարծում եմ, որ սա էլ կարևոր փաստ է արձանագրելու համար։ Պիտի ընդգծեմ նաև, որ կրկին ուզում եմ գոհունակությունս արտահայտել եւ շնորհակալություն հայտնել մրցույթի մյուս մասնակիցներին, մասնավորապես շեմը հաղթահարած մասնակիցներին, նրանցից Պետրոս Մարտիրոսյանը այս դահլիճում է եւ զբաղեցնում է տեսչական մարմինների համակարգման գրասենյակի ղեկավարի պաշտոնը եւ այսինքն գործունեությամբ ներգրավված է կառավարման համակարգում, նաեւ Գևորգ Քոչարյանը, ով տեխնացուներից մյուսն է, նշանակվել է արտադրության նախարարի տեղակալ, այսինքն ըստ էության նույնպես այսպիսով ներգրավում է պետական կառավարման համակարգում, իսկ այս փուլում մենք պարոն Նահապետյանին առաջադրում ենք որպեսզի ղեկավարի հակակոռուպցիոն կոմիտեն։ Խնդրեմ պարոն Նահապետյանին չունեք ասելու կառավարությանը։ Համեցեք, նստեք։ Մեծարգո պարոն վարչապետ, կառավարության հարգելի անդամներ, հարգելի գործընկերներ։ Իմ տեխնացությունը առաջադրել եւ հաստատել ինձ համար մեծ պատիվ է եւ պատասխանատվություն։ Վստահեցնում եմ, որ կորցադրելու եմ առավելագույն ջանք հակակոռուպցիոն կոմիտեի գործունեության արդյունավետությունը բարձրացնելու համար։ Այդ առումով փորձելու եմ ավելի ամրապնդել իրավասու մարմինների հետ համագործակցությունը, անել հնարավորը, որպեսզի կոռուպցիայի դեմ մեր պայքարը եւ դրա արդյունքը տեսանելի լինի առաջնային շահառուի Հայաստանի Հանրապետության քաղաքացու համար։ Մեկ անգամ եւս շնորհակալություն բարձր վստահության համար։ Շնորհակալ եմ, պարոն Նահապետյան, հարգելի գործընկերներ, հակակոռուպցիոն կոմիտեի ձևավորման օրվա առիթով վերջին 2 կամ 3 երևի տարիներին իմ ունեցած ելույթում ես անդադ այդ ուղերձը տվել եմ, որ շատ կարեւոր է, որ մենք հակակոռուպցիոն կոմիտեի, այդ թվում քննչական կոմիտեի աշխատանքի վերաբերյալ ունենանք ելքի մասին որոշակի պատկերացումներ, որովհետև ինչ նկատի ունեմ, որ մեզ պետք են հստակ ցուցիչներ, այդ թվում արտահայտված կառավարությանը ներկայացվող հաղորդման մեջ, որովհետև գիտեք, որ օրենսդրությամբ թե քննչական կոմիտեն, թե հակակոռուպցիոն կոմիտեն տարեկան գործունեության արդյունքով հաղորդում է ներկայացնում կառավարությանը
եւ վերջին անգամ որ այդ հաղորդումը ես ստացել եմ, նաեւ այդ հաղորդումը մակագրությամբ վերադարձրել եմ, խնդրելով լրացնել տվյալով, թե հակակոռուպցիոն կոմիտեի դատարան ուղարկված գործերի ծավալը ինչպիսին է եւ ինչ ծավալ է, որ ավարտվել է դատավճռով, օրինական ուժի մեջ մտած դատավճռով, ինչքանն են մեղադրական, ինչքանն են արդարացման, սա շատ կարևոր ցուցիչ է, որովհետեւ երբեմն այդ հաշվետվություններում ավանդաբար ասվում է, որ եւ քննչական կոմիտեում եւ հակակոռուպցիոն կոմիտեում հարուցվել է այսքան քրեական գործ։ Քրեական գործի հարուցման մեջ ոչ մի այտենց համեն դեպս ծավալի առումով ոչ մի դրամատիկ բան կարող է եւ չլինել։ Այսօր կարող է հարուցվել, վաղը կարող է կարճվել նույն հաջողությամբ կամ գնալ դատարան ավարտվել արդարացմամբ։ Այսինքն մեզ պետքա արձանագրել քրեական գործերի հարուցման հետ ինչ է տեղի ունեցել։ Եվ ես զարմանքով եւ եթե անկեղծ ասեմ, մի փոքր զայրույթով արձանագրեցի, որ մեր մոտ կան քրեական գործեր, որ 2018 թվականից աղմուկ աղաղակով մեծ բաներով տենց լրատվական ուղեկցությամբ քրեական գործը հարուցվել է, հիմա մեկ էլ մի օր հիշում ենք, ասում ենք այդ քրեական գործը, որ տենց լրատվականների առաջին էջերում էր, բա ինչ եղավ եւ ստանում ենք մի կարճ տեղեկանք, նախաքննությունը շարունակվում է։ Սա կներեք անթույլատրելի է, որովհետեւ պետք է ի վերջո հանրությունը, կառավարությունը պատասխան ունենա։ Եվ ելի ուզում եմ ասել, որ ուզում եմ ընդգծել, որ կառավարությունը, պետական բյուջեն, այդ թվում ժողովուրդը հակակոռուպցիոն կոմիտեի վրա ահռելի եւ էական ներդրում է իրականացրել եւ ուզում եմ հիշեցնել նաեւ, որ առաջին անգամ հակակոռուպցիոն կոմիտեի ձևավորման ընթացքում էր, երբ որ աշխատավարձերի այդպիսի բարձր մակարդակ սահմանվեց, այն ակնկալիքով, որ կառավարության քաղաքական կամքը հակակոռուպցիոն քաղաքականության եւ պայքարի առումով ինչ որ ավելի ինստիտուցիոնալ կարտահայտվի, բայց ցավով պիտի արձանագրեմ, դա կապված չի իհարկե միայն հակակոռուպցիոն կոմիտեի գործունեության հետ, այլ խոսել ենք, որ դատաիրավական համակարգում ունեցած մեր խնդիրների մասին, բայց մյուս կողմից հակակոռուպցիոն կոմիտեն ունի շատ կարևոր դերակատարում մեր պատմության մեջ չկներեք, նախկինում եղել է։ Այսօր ըստ էության հակակոռուպցիոն կոմիտեն նաև ունի օպերատիվ ստորաբաժանում եւ մենք ակնկալում ենք, որ հակակոռուպցիոն պայքարը շատ ավելի էֆեկտիվ կլինի եւ ելի եմ ասում, դա ընդհանրապես անթույլատրելի է, որ կարող լինի դեպք, որ քրեական գործ հարուցվի, դրվի դարակում ու մեկ էլ այդ քրեական գործի մասին հիշենք 5, 6, 7, 8, 9, 10, 11, 12 տարի հետո, ասենք, բա ինչ եղավ այդ գործը եւ պարզվի, որ այդ գործի նախաքննությունը շարունակվում է եւ սա կարծում եմ եւ պարոն Նահապետյան, ձեզ հետ էլ ենք քննարկել այդ հարցը, որ դա ուղղակի անընդունելի մոտեցում է եւ կարծում եմ քննչական կոմիտեի դեպքում էլ ցավոք նման իրադրություններ կամ դրան նմանվող իրադրություններ ունենք եւ մենք պետքա բացառենք սա եւ այստեղից նաեւ մեր աշխատանքի արդյունավետության ցուցիչների մասին պատկերացումները պետք է փոխենք եւ հաշվետվողականության ավելի տեսանելի բանաձևերով պետք է ներկայանանք հանրությանը։ Խնդրեմ հարգելի գործընկերներ, ինչ հարցեր, դիտարկումներ եւ ելի ուզում եմ նաեւ հաջորդ թեմային էլ անդրադառնամ, այդ նույն տրամաբանությամբ իմիջայլոց նախկինում խոսել ենք այդ թվում կառավարության նիստերին տարբեր առիթներով մենք օրինակ շատ հակված ենք, որ հակակոռուպցիոն շատ ուժեղ վերահսկողություն իրականացվի նաեւ կառավարության պետական մարմինների ընթացիկ գործունեության հետ կապված, բայց երբեմն այս նույն իրադրությունը պատահում է, երբ մենք պետական գերատեսչություններից ստանում ենք այսպիսի ազդակներ, որ
ըստ էության այդ քրեական գործերով ոչ մի բան տեղի չի ունենում, բայց դրանցով օրինակ նախագծերի իրականացումն է խոչընդոտվում։ Դե ես իրականում 1, 2, 3 ոչ մի ռեակցիա չեմ տալիս, որովհետև համարելով, որ դե եթե կա փաստ, պետքա գործ հարուցվի եւ քննվի, բայց հետո նույն իրավիճակը, երբ որ տեսնում ես այդ գործը մի տարի է քննվում, 2 տարի է քննվում, 3 տարի է քննվում, եւ այդ ընթացքում տեղի չի ունենում ի վերջո, բան ելք պետքա տեղի ունենա։ Այսինքն ինչքան կարելի է քրեական գործ հարուցել ու տենց քրեական գործը հարուցած մնա ժամանակ առ ժամանակ ինչ որ մի ազդակ լինի, այսինքն ֆունդամենտալ խնդիրն է, որ համակարգը եւ մեխանիզմը պետք է հստակ աշխատի, հստակ տա պատասխաններ։ Կամ մեղավորներ, թող մեղավորների նկատմամբ համապատասխան ընդհանցակարգը ապահովի, այսինքն գործը գնա դատարան եւ պսակվի մեղադրական դատավճռով, էս էլ է շատ կարևոր, որովհետեւ գործը դատարան, էդ էլ է մեկ ներկայացվում որպես արդյունք, որ գործը ուղարկվել է դատարան, բայց դատարանում ինչ է եղել, կարող է արդարացվել է մեղադրյալը, ամբաստանյալը, կարող է կարճվել է գործը, այսինքն ելք չի ունեցել։ Այսինքն շատ կարևոր է, որ մենք պետք է վերադառնանք։ Մենք խոսել ենք նաև գլխավոր դատախազի հետ ենք խոսել այս թեմայով, որ մենք իհարկե այն կանխավարկածով չենք, որ ինքը վատ կանխավարկած է, որ եթե գործը գնաց դատարան, ուրեմն պետքա պարտադիր մեղադրական դատավճռով պսակվի, որովհետև այդպիսի ավանդույթներ են եղել, որ եթե դատախազությունից գործը դուրս է եկել, վերջ ուրեմն պետքա մեղադրական դատավճիռ լինի։ Բայց այդտեղ էլ մենք որոշակի, որովհետև կան գործեր, որոնք իրանք ամբողջ աշխարհում էլ տենց է, եզրային վիճակներ են կապված դատական process-ում այդ մրցակցության մեջ ում փաստարկները ավելի համոզիչ կդառնան դատարանի համար։ Այս ամեն ինչը պարզ է, բայց այդտեղ էլ նաև որոշակի բան պետք է ունենանք, տոկոս պետք է ունենանք մենք։ Եթե գնացել է հետ է եկել, լավ 1-2 պետք է հասկանանք ինչն է պատճառը։ Կարող է այնպես է, որ այո, դատարանում նոր ապացույցներ են հիհայտ եկել կամ մրցակցային այդ իրավիճակը բերել է օբյեկտիվորեն այդպիսի իրավիճակի։ Բայց եթե 1, 2, 3, 4 եւ դա կապվում է նույն քննիչի, նույն դատախազի, նույն process-ի, նույն պրոցեդուրայի հետ, այդ արդեն լույս պետք է վառվի, որտեղ կարող է ինչ-որ բան այնպես չի։ Այնպես որ շատ կարևոր աշխատանք կա անելու ընդհանրապես դատաիրավական համակարգում եւ հակակոռուպցիոն կոմիտեում մասնավորապես։ Կան այլ դիտարկումներ։ Չկան։ Ըստ այդմ առաջարկում եմ քվեարկել, ովքեր են կողմ Արթուր Նահապետյանին հակակոռուպցիոն կոմիտեի նախագահ նշանակելու։ Դեմ չունենք, պարոն Նահապետյան, շնորհավորում ենք, հաջողություններ ենք մաղթում։